Հուլիսի 20-ին Խորենացի փողոցի բախումներից հետո կալանավորված Արարատ Խանդոյանին եւ Արման Արաքելյանին այսօր դատական նիստերի դահլիճում ծափողություններով դիմավորեցին։ Ոստիկանության ՊՊՑ գունդը գրավողներից միայնակ Գայլ Մականունով հայտնի Արայիկ Խանդոյանի եղբայր ազատամարտիկ Արարատ Խանդոյանը մեղադրվում է հուլիսի 20-ին Խորենացի փողոցում զանգվածային անկարգությունների մասնակցելու մեջ։ Այդ օրվա բախումից ըստ իրավապահների տուժել է 46 ոստիկան, նրանցից 14-ն այսօր դատարանի դահլիճում էին։ Այս գործով մեկ այլ մեղադրյալ Արման Արաքելյանն ըստ մեղադրական եզրակացության բռնություն է գործադրել ոստիկանության աշխատակիցների նկատմամբ առարկա նետել, ինչպես նաև ձերքերով եւ ոտքերով հարվածներ հասցրել նրանց։ Նույն գործողությունները վերագրվում են նաև Արարատ Խանդոյանին, ավելացված է միայն այն, որ նա քաշքշել եւ փորձել է խլել ոստիկանության ծառայողի Վահանը։ Դատարանի դահլիճում Խանդոյանը, պատասխանելով դատավոր մնացական Մարտիրոսյանի հարցերին, հայտարարեց. «Իմ իրավունքներն արդեն խախտվել են»։ Ես արդեն գիտեմ ինչ եմ ասում, բարի պլան դերց եմ ուշադրել։ Ես արդեն գիտեմ, ինձ հավաքական հայացքների համար ուղղակի շինսուկ իրական գործով եմ ասում։ Խանդուրան, ուրեմն ես ասում եմ։ Ադուս խանդուրան, ես ասում եմ, որ ինչ որտա, արդեն չա։ Չնկատեցի ես ավարտել եմ ու դեռ զանգել։ Առաջինը բարի պլան, որ ես ուշադրեցի համիտան ուղղակի։ Միևնույնն է, բարի դատարան, ուշադրեցի որ Ընտրեցին միևնույնն է, արդեն իմ իրավունքները խախտվել են։ Մենք չի որ այս ուշադրտիկի հետ կապված ինչ-որ իրավունքներ կամ պարտականություններ խախտել կամ բան նստել, արդեն խախտվել են իրավունքները։ Արաքելյանի եւ Խանդոյանի փաստաբան Արաղ Արագյոզյանը դատարանից խնդրեց հետաձգել այս օրվա նիստը, որպեսզի ինքը կարողանա գործով ներկայացված բոլոր նյութերին ամբողջական ծավալով ծանոթանալ։ Երբ դատավորը հայտարարեց նիստի հետաձգման մասին, Խանդոյանին ու Արաքելյանին ոգևորող ծափեր, իսկ դահլիճի կեսը զբաղեցրած տուժած ոստիկանների հասցեին, վիրավորական խոսքեր հնչեցին։ Թե Արարատ Խանդոյանին և թե Արման Առաքելյանին սպառնում է մինչև 8 տարվա ազատազրկում։ Նրանց փաստաբան Արաղ Արագյոզյանը պնդեց, իր վստահորդներն անազատության մեջ են միայն ոստիկանների ցուցմունքի հիման վրա, ինչն ասած անօրինական է։ Հավելեց, չի բացառում, որ հիմնականում քաղաքական գործեր, այդ թվում նաև մարտի 1-ի գործը քննած դատավոր մնացական Մարտիրոսյանի նկատմամբ ինքնաբացարկի միջնորդություն հետագայում ներկայացնեն։ Մեղադրանքի հիմքում դրված է ոստիկանների ցուցմունքները եւ տեսանյութը, բայց տեսանյութով որևէ բան չի ապացուցում, չի երևում, թե խփում է, թե չի խփում։ Իսկ մյուս պարզապես քաշքշուկ է ոստիկանների եւ քաղաքացիների միջեւ։ Ինչ մյուս պաշտպանյալի մասով է, չկա որևէ ապացույց։ Վերագրվող այն է, որ ոստիկանի նկատմամբ բռնություն է գործադրվել, այսինքն զանգվածային անկարգությունների մասնակից է, բայց միայն ոստիկանների ցուցմունքներով չի կարող անձը կալանավորվել։ Իմ երկու պաշտպանյաններն են հիմա անօրինական գտնվում են կալանքի տակ, որը տեսակ այս 3 ամիսների ընթացքում պարբերաբար բողոքարկվեց, գրավի միջնորդություններ ներկայացվեց, չբավարարվեցին, դաժը դատավորը առանց պաշտպանական կողմի դատական նիստեր անցկացրեց։ Սա նա է հաստատում, որ մենք չունենք արտահայտություն եւ իրականացվում է քաղաքական պատվեր։ Նա մարտի 1-ի գործերով քննող դատավոր, ես հիմքեր չկար այս բանին ինքնապաշարկի միջնորդություն ներկայացնելու։ դատականության ընթացքում իհարկե, եթե նրա կողմնական վերաբերմունքը դրսևորեց պաշտպանական կողմի նկատմամբ, դրա համար ես ասացի, որ այս պահին չունենք, չի բացառվում, որ հետագայում կունենանք։ Արարատ Խանդոյանի մայրը Ռիմա Խանդոյանը, պատասխանելով ազատության հարցերին, կրկին հայտարարեց, անազատության մեջ գտնվող երկու որդիները, Արայիկն ու Արարատը, առողջական լուրջ խնդիրներ ունեն։ Արարատ Խանդոյանին այսօր դահլիճում տեսնելով նեղ սրտեց, որդին հյուծվել է, հույս ունի, որ նրան տեսակցելու արգելանքը շուտով կհանվի։ Մի պոչկա ունի, երկու մեկ չորրորդ մասը հեռացված է, փայծաղ չունի, հաստաղը 30 սանտի կտրված է։ Ինք առողջական վիճակի շատ վատ վիճակ է։
Ասեցի թե 72 ժամը լրանա։ Խանգարվում եմ իստեղ։ Իստեղ ակը։ Ազատ ենք կբերենք, բայց 72 ժամը չլրացած հենց այդ նույն օրը տարան ու բանտարկեցին, ինչեւ որս մնում այդտեղ։